Աքիլես հասարակական կազմակերպությունը լրատվության այլընտրանքային ռեսուրսներ ծրագրի օժանդակությամբ Հայաստանի Հանրապետության ոստիկանության աջակցությամբ ներկայացնում են։ Հաղորդաշարի հովանավոր Ինգո Արմենիա ապահովագրական ընկերություն։ Ինգո Արմենիա, վճարում ենք միշտ, երբ դուք ապահովագրել եք մեզ մոտ ձեր գույքը, ուղևորությունը, փոխադրվող բեռները, տրանսպորտային միջոցները, կնքել եք ապակամ բժշկական ապահովագրության պայմանագիր, ապահովագրել եք ձեզ դժբախտ պատահարներից։ Ինգո Արմենիա, 16 տարի Հայաստանի ապահովագրական շուկայում։ Ինգո Արմենիա, վճարում ենք միշտ։ Գիշերային երթևեկությունն իր առանձնահատկություններ ունի։ Տեսանելիությունը 100% չէ, իսկ վարորդի զգոնությունը ավելի պակաս։ Առաջին հայացքից վթարը անխուսափելի էր, սակայն մեր վերլուծությունից հետո պարզ դարձավ, որ այն կարելի էր կանխել։ Կապեք ամրագոտիները, եթերում վթարի գոտին է։ Ուշ գիշեր, 2:12 րոպե։ Երթևեկությունը պասիվ։ Նիսան Մագնիշի ավտոմեքենան մոտենում է Խաչմելուկին, համբերատար սպասում լուսացույցի թույլատրելի կանաչ լույսին ու շարժվում։ Նիսանն ուղիղ մուտք է գործում Խաչմելուկ ու հասնելով դրա կենտրոնական մասին, առանց արգելակման և թարթիչ միացնելու մանևրում դեպի ձախ։ Այդ պահին նույն ուղությամբ ձախ եզրային գծով 60 կիլոմետր ժամարագությամբ լուսացույցի կանաչ լույսի առկայությամբ Խաչմելուկ է հասնում ՎԱԶ 2121 Մագնիշի ավտոմեքենան, որի վարորդը, նկատելով անթույլատրելի պայմաններում շրջադարձ կատարող ավտոմեքենան, կտրուկ արգելակում է, սակայն արգելակման ուղին չի բավարարում և առջևի աջ մասով հուժկու ընդհարվում է Նիսանին։ Երկու ավտոմեքենաներն էլ բախման արդյունքում շպրտվում են հանդիպակաց գոտի։ ՎԱԶ 2121-ի վարորդն այս դեպքում տեխնիկական ոչ մի հնարավորություն չուներ կանխել բախումը, որը առաջացել է Նիսանի վարորդի ակնհայտ անհասկանալի ու սխալ գործողությունների արդյունքում։ PC Crash համակարգչային ծրագրի միջոցով մենք կարողացանք վերականգնել Արցախ Գարեգին Նժդեհ փողոցների Խաչմելուկում տեղի ունեցած ավտովթարը։ Արդյունքում մենք ունենք իրական դեպքին ամենամոտ պատկերը 3D ձևաչափով։ Վթարի մոդելում պարզ երևում է, որ տվյալ պարագայում պետք է առհասարակ ձեռնպահ մնալ դեպի ձախ շրջադարձ կատարելուց, քանի որ Խաչմելուկը գրեթե հատված է, իսկ մեքենան ընթանում է ոչ թե առաջին, այլ երկրորդ գծով։ Շրջադարձի գնալուց առաջ նախ պետք էր ոչ միայն միացնել ձախ շրջադարձի լուսային թարթիչը, ինչը, հիշեք, երթևեկության մյուս մասնակիցների նկատմամբ ոչ մի առավելություն չի տալիս, այլև պետք էր զիջել իր գոտով ընթացող ՎԱԶ 2121 Մագնիշի ավտոմեքենային։ Դրանից հետո միայն Նիսանի վարորդը իրավունք ուներ և պետք է վերադասավորվեր ձախակողմյա եզրային գիծ, շարունակեր ուղիղ ընթանալ այնքան, մինչև իրավունք կունենար ձախ շրջադարձ կատարել ճանապարհի թույլատրելի հատվածում։ Դանդաղ կողմնորոշվելու և երկար մտորելու արդյունքում վարորդներն ու ուղևորներն ունեցան վնասված մեքենաներ ու մարմնական վնասվածքներ։ Հարկե ևս մեկ անգամ հիշեցնել. Շրջադարձի լուսային թարթիչն երթևեկության ոչ մի մասնակցի առավելություն չի տալիս, իսկ անուշադրությունը, դանդաղկոտությունն ու անզգուշությունը կարող է հանգեցնել ավտովթարի։ Փորձենք վերլուծել իրավիճակն ու պարզել, արդյոք հնարավոր էր կանխել այս ավտովթարը։ Զրուցակիցս ունի իր տեսակետը։ Ինչ ճանապարհով հնարավոր կլիներ կանխել հետևյալ ավտովթարը։ Եթե մենք վերլուծենք կատարված, ապա մենք կտեսնենք, որ այս մասում բացակայում են, ըստեղ կան նշան կա, որը որ կարգադրում է վարորդին շարժվել միայն ուղիղ եզրային երկրորդ և երրորդ շարքերով, իսկ առաջինը թույլ է տալիս միայն ուղիղ և աջ։ Տվյալ դեպքում վարորդը, որ պետք է շարժվել միայն ուղիղ, ինքը փոխում է իր ուղղությունը վերջին պահին և դրանով զրկում է
դրանով զերկում է նիվային հնարավորությունից վթարից խուսափելու։ Հիմա մենք կփորձենք նույն վթարի հնարավորությունը խուսափելու դիտել նիվայի վարորդի տեսադաշտից, հա, եւ որ ինքը արդեն մոտենում է խաչմերուկին, դիմացում երևում է այն տրանսպորտային միջոցը, որը շարժվում է աջ կողմից եւ վարորդը մուտք է գործում խաչմերուկ եւ նրան խանգարող որևէ բան չկա եւ ինքը շարունակում է իր երթևեկության նախատեսված ուղղությամբ։ Գծանշումներ կային որոշակի, որոնք պարտադրում էին Նիսանի վարորդին ընդանալ ուղիղ։ Կային նաև գծանշումներ եւ վերևում կախված նշաններ կային, ճանապարհային նշաններ, որտեղ որ ցույց էր տրվում, որ շարքում գտնվող մեքենան ինչ ուղությամբ, տվյալ դեպքում երկրորդ շարքում, այսինքն Նիսանի շարքում գտնվող մեքենան պարտադրված պետք է շարունակեր երթևեկությունը ուղիղ։ Կանխման տարբերակները բացահայտված են, բայց ինչու են որոշ հայ վարորդներ կարծում, թե թարթիչն առավելություն է տալիս այն օգտագործողին երթևեկության ընթացքում։ Արդյոք թարթիչն ամենազոր է, մանրամասնում է ճանապարհային ոստիկանության ծառայության պետ գնդապետ Նորիկ Սարգսյանը։ Պարոն Սարգսյան, մեր վարորդին կողմից կատարվող ամենահաճախ խախտումները որոնք են, որոնք իրոք կարող են ավտովթարի հանգեցնել։ Հիմնականում այդպիսի խախտում կարելի է շեշտել եւ հատուկ մենք ուշադրության կենտրոնում ենք արդեն իսկ տարվա սկզբից պահել շարքերի սխալ վերադասավորումները, հանկարծակի մանևր կատարելը, շարքից շարք փոփոխելը առանց նախազգուշական ազդանշանների։ Մենք այ 2013 թվականի սկզբից եւ այդ գերակա մեզ համար ճանապարհային ոստիկանության համար որպես խնդիր հանրարական է տրված ճանապարհային ոստիկաներին, որ առանձնակի ուշադրություն դարձնել այդ տեսակի խախտմանը, շարքերի սխալ վերադասավորմանը։ Մեր երթևեկության կուլտուրան մնում է այնքան ժամանակ ցածր, որքան ժամանակ, որ վարորդները շարքերից շարք վերադասավորումը կանեն առանց համապատասխան նախազգուշացնող ազդանշաններ։ Այսինքն դա մեզ համար այսօրվա համար երակա խնդիր է, խնդիրը դրված է, անելու ենք ամեն ինչ, որ 2-3 տարի հետո էլ այդ դրա վերաբերյալ մենք ասենք, որ ունենք արդենից ցանկալի արդյունք, որը շատ կարևոր է վթարայնության վիճակը կայունացնելու համար։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան։ Մեր հյուրներ ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության պետ գնդապետ Նորիկ Սարգսյանը։ Գիշերային երթևեկության առանձնահատկություններից բխող մեկ այլ ճանապարհատրանսպորտային պատահար՝ մի դեպքում արագության գերազանցում, մյուս դեպքում թարթիչի բացակայություն։ Անցնենք առաջ։ Նույնքան պասիվ երթևեկություն, որքան նախորդ դեպքում, որովհետև 4-ն անց է 15 րոպե։ Ուլնեցի Դավիթ Անհաղթ փողոցների խաչմերուկին մոտենում է ՎԱԶ 2107 մակնիշի ավտոմեքենան։ Լուսացույցի լույսը դեղինից ակնթարթներ առաջ փոխվեց կանաչով։ ՎԱԶ 2107-ն ընթանում է 30 կիլոմետր ժամարագությամբ։ Նույն դիրքով եւ արագությամբ մոտենում է Դավիթ Անհաղթ եւ Ուլնեցի փողոցների խաչմերուկին։ Արագությունն իջեցնում է մոտ 20 կիլոմետր ժամի, հատում կանգ գիծը, մուտք գործում խաչմերուկ ու խաչմերուկի կենտրոնական հատվածից առանց կանգնելու եւ համապատասխան ուղղության լուսային թարթիչը միացնելու սկսում ձախ շրջադարձ կատարել։ Այն պահին, երբ Ռուբինյանց փողոցից ուղեմասի ձախ եզրային գծով շուրջ 90 կիլոմետր ժամարագությամբ լուսացույցի կանաչ ազդանշանի պայմաններում խաչմերուկն ուղիղ հատելու նպատակով խաչմերուկ է մտնում ՎԱԶ 2107 մակնիշի մեկ այլ ավտոմեքենա։ Վերջինս կտրուկ արգելակում է ու ղեկը թեքում ձախ, բայց արդյոք այս վթարը հնարավոր էր կանխել։ Ֆիզիկ հրաշամակարգչային ծրագրի միջոցով մենք վերականգնեցինք այս ավտովթարը։ Պատկերն այսպիսին էր. Առաջինը խաչմերուկ մտած ՎԱԶ 2107 մակնիշի ավտոմեքենայի վարորդը չի նկատել հանդիպակաց գոտիով երթևեկող ՎԱԶ 2107 մակնիշի ավտոմեքենային, չի համոզվել, որ խաչմերուկ կարող է անվտանգ մուտք գործել, ու խոչընդոտ է հանդիսացել երկրորդը խաչմերուկ մտած ՎԱԶ 2107-ին։ Առաջինը խաչմերուկ մտած ՎԱԶ 2107-ի վարորդը խաչմերուկում դեպի ձախ շրջադարձ կատարելուց առաջ երթևեկության անվտանգությունն ապահովելու և տվյալ ընթարումը կանխելու նպատակով պետք է ոչ միայն նախորոք միացներ դեպի ձախ շրջադարձի լուսային թարթիչը, հետևեր ողջ ճանապարհատրանսպորտային իրադրությանը, ճանապարհը զիջեր հանդիպակաց ուղությամբ ուղիղ ընթացող ավտոմեքենային, որպեսզի վերջինիս վարորդին չստիպեր անսպասելի փոխել շարժման ուղղությունը կամ արագությունը, որից հետո միայն համոզվելով երթևեկության անվտանգության մեջ, անվտանգ իրականացներ մանևրը։ Ձեր մակնիշի ավտոմեքենան փորձում էր
ձախ մանևրում կատարած, ձախ շրջադարձ կամ հետադարձ, դա պարշեղա եւ այդ ժամանակ նշանակություն չունի։ Որևէ իական նշանակություն չունի, որովհետեւ հաջորդող պահին նրա հետ ընթարվեց մյուս 08 մակնշի ավտոմեքենա։ Հենց այս նույն դիրքում է գտնվել առաջին բաց 23-ը, ինչ որ Ford Transit-ն է այժմ գտնվում։ Ես կարծում եմ նույն իրավիճակը։ Մենք ուշադիր նայում ենք մեքենաները, որը մուտք են գործում խաչմերուկ, նրանք դիմացից եկող։ Եվ դիմացից եկող, նրանք ամբողջովին կատարում են իրենց ճանապարհային երթեգության կանոնները, զիջում են Mercedes-ը սպալագային պետք է զիջի, որպեսզի միանշանակ այո, նոր ինքը ավարտելու է մանևրը 2301-ը չզիջեց, այսինքն այնինչը որ պետք է կատարել կանոններով նախատեսված, նա չի կատարել։ Չի միացրել շրջադարձի հարթիճը, չի գնահատել ճանապարհատրանսպորտային երթևեկության իրավիճակը, գործել է ելնելով սեփական հարմարությունից, եղել է անուշադիր, հաշվի չի առել, որ խաչմերուկի կանաչ լույսը միայն իր համար չէ, դասական սխալներ, որոնք թերևս հաճախ են հանդիպում մեր ճանապարհային իրականության մեջ։ Վերջին տեսանյութում տեսնում ենք, թե ինչպես մի տաքսիստ, նկատելով վթարը, կանգնում է, միացնում վթարային ազդանշաններն ու դուրս գալով իր մեքենայից, շտապում դեպի վթարված ավտոմեքենան։ Նա չի փորձում դուրս բերել վթարված ավտոմեքենայի վարորդին, որովհետև դրա համար անհրաժեշտ հմտություններ չունի։ Ինչ անել այս պարագայում։ Օգնության հետևից գնում ենք հայկական կարմիր խաչի ընկերության մասնագետների մոտ։ Վստահելով հայկական կարմիր խաչի ընկերության մասնագետների պրոֆեսիոնալիզմին, այսուհետ ես հանդես կգամ որպես ավտովթարներում տուժած։ Գլխումս ապակիներ կհայտնվեն, գրեթե բոլոր վերջույթներս կկոտրվեն, որպես կանոն ուշագենաց կլինեմ, սակայն անհանգստանալու կարիք չկա, ամեն բան պայմանական է։ Հեյ, դուք լսում եք ինձ, լսում եք, զգուշ եղեք, որտև տուժածը կարող անկած լինի դռան վրա, թուլացած և դուրը բացելուց հետո ընկնի։ Անջատեք մեքենայի շարժիչը, միացրեք վթարային լույսերը, ձգեք ձեռքի արգելակը, հեռացրեք ոտքերը սեղմակների վրայից, որից հետո անշարժացրեք տուժածի բաժանորդը, կարող եք օգնել, ֆիքսած պահեք, ձեռքի տակ եղած միջոցներով պատրաստեք որևէ բան բաժանորդը անշարժացնելու համար։ Գնաց։ Դու քո քես կբեն դա։ Գնաց։ Օբս։ Բռնեցիր։ Գնաց։ Երեք չես դա։ Դա։ Գլուխը դեպի քես այդպես։ Միջեցրեցինք։ Սկուշ միջև որ գլուխը ֆիքսած։ Բուտ մատրե դրեք այդ օսկրի վրա եւ ցուցամատրով ծնոտ օսկրը բերեք առաջ։ Լսեք դուժացի շնչառությունը։ Համոզվելով որ դուժացը շնչում է, բերեք կողքի ապահովության դիրքի։ Բացեք ձեր կողմում գտնվող ձեռքը 90 աստիճանից մի փոքր ավել։ Ծալեք ձեզանից հեռու գտնվող ոտքը։ Ձեռքը բերել եւ դնել այդի վրա։ Այնուհետև գլխի մոտ գտնվող օկնողի հրահանգով անհրաժեշտ է թեքել կողքի։ Պատրաստ եք։ 3 հաշվում թեքում։ 1, 2, 3։ Թեքելուց ուշադրություն դարձեք, որ գլուխը եւ մարմինը գան համաչափ առաջ։ Ծալը վերևում գտնվող ոտքը սարքեք հենարան, որպեսզի դուժածը շատ չենվի որովայնի վրա եւ չդժվարանա շնչառությունը, եւ հարմարացրեք գլխի դիրքը, բացեք բերանը, որպեսզի բերանը եղած պարունակության արտահոսքը կարողանանք մենք ապահովել։ Սրանից հետո ահազանգեք, եթե մինչ այդ չեք ահազանգել շտապօգնություն, մնացեք դուժածի մոտ, վերահսկեք դուժածի շնչառությունը։ Նմանատիպ եղանակային պայմաններում կարող եք ստվեր ապահովել դուժացի համար, միջև կժամանեն մասնագետները։ Մեր տեսանյութում հայկական կարմիր խաչի ընկերության մասնագետները ներկայացրեցին, թե արդյոք ձեռքի տակ եղած ինչ պարագաներով կարելի է օգնել վթարի գոտում հայտնվածին, սակայն ըստ Հայաստանի Հանրապետության ճանապարհային երթևեկության կանոնագրքի, Հայաստանի տարածքում երթևեկող յուրաքանչյուր մեքենայի մեջ պետք է լինի առաջին օգնության արգղիկ, որը թույլ կտա մի քանի անգամ կրճատել վիրավորին օգնություն ցույց տալու համար առարկաների փնտրտուքի ժամանակն ու գուցեև փրկի մարդու կյանքը։ Ինչ կա այդ կախարդական արգղիկում, ինչու է այն այդքան անհրաժեշտ։
Ես առաջին օգնության կարիք չունեմ, բայց այսօր մեր տաղավարում հյուրընկալել եմ հայկական Կարմիր Խաչի ընկերության առաջին օգնության հրահանգիչ Արտակ Վերդյանին։ Նախ կուզենայի, որպեսզի ներկայացնեիք Արկիկը եւ դրա պարունակությունը։ Արկիկի պարունակությունը հիմնականում բաղկացած է վիրակապական նյութերի տարբեր տեսակներից, որոնք հաշվի են առնված փոթարների ժամանակ իրենց անհրաժեշտությունը։ Նրա մեջ չկա, պարունակության մեջ չկա բացարձակ ոչ մի դեղ, դեղահաբեր, դեղաթփեր, որտեղ դեղերը իրանք արևի անմիջական ճառագայթների տակ չի կարելի պահել, բարձրջերմաշտանի պայմաններում շատ շուտ շարքից դուրս են գալիս, փչանում են, դառնում են անպիտան։ Դա է պատճառը, որ հիմնականում առաջնօգության արկղը բաղկացած է լինում վիրակապական նյութերի տարբեր տեսակներից։ Պարոն Վերդյան, հիմա կուզենայի, որպեսզի մանրամասը ներկայացնեիք, թե ինչ ասել է առաջին օգնություն։ Առաջին օգնությունը, մի փոքր կկրկնվեմ, դա նախաբժշկական օգնություն է։ Այսինքն պատահարից մինչև մասնագետների դեպքի վայր ժամանելը ցուցաբերված գործողությունների համակարգ է, որոնք ուղղված են օրինակ դուրացի կյանքը փրկելուն։ Օրինակ մարդը, որ ընկած արևի տակ ու անգիտակից վիճակում է, նա նույնիսկ մարմնի ջերմակարգավորումը նորմալ տեղի չունի, ստվել ապահովելը դա արդեն քայլ է, համարվում է առաջին օգնություն։ Այո, դա նույնպես ավտովթարներին կուզենայի անդրադառնալ, որևէ առանձնահատկություն, որոշակի առանձնահատկություններ կան կոնկրետ առաջին օգնության դեպքում ավտովթարների պարագայում։ Ավտովթարների պարագայում հիմնականում լինում են վնասվածքներ, դիմագանգային վերջույթների վնասվածքներ, ողնաշարի վնասվածքներ, հաճախ հանդիպում է նաև կրծքավանդակի, կողերի կոտրվածքներ տարբեր ձևի։ Շատ մեծ նշանակություն ունի մեխանիզմը, թե ինչպես է տեղ ունեցել ավտովթարը։ Կողային հարվածների դեպքում կոնքի, ազդրի, կողերի վնասվածքներ, դիմային հարվածների դեպքում արդեն գլուխը, եթե ամրագոտին ամրակապած չեղավ, հնարավոր է նաև որ կրծքավանդակի դիմային հարվածից ղեկին կոտրվածքներ լինեն։ Ու ցաներ ավտովթարների դեպքում իհարկե նույնիսկ անդամահատումներ են լինում, կամ ոդկա ամբողջությամբ անդամատվի։ Շնորհակալություն, պարոն Վերդյան։ Մեր հյուրն էր հայկական Կարմիր Խաչի ընկերության առաջին օգնության հրահանգիչ Արտակ Վերդյանը։ Եթերում ներկայացված ճանապարհատրանսպորտային պատահարների վերլուծության հիմք են հանդիսանում ոստիկանության Երևան քաղաքի քնչական վարչության ճանապարհատրանսպորտային պատահարների քննության բաժնի տրամադրած նյութերը։ Այսօր եզրափակվենք ջարդուխուրդ եղած ավտոմեքենաների այս չափականակով։ Մենք ներկայացնում ենք Տուկ վերլուծում։ Զգոն եղեք, հարգեք երթևեկության մյուս մասնակիցներին և հիշեք, որ տանը ձեզ սպասում են։ Հաղորդաշարի հովանավոր Ինգո Արմենիա ապահովագրական ընկերություն։ Ingo Armenia. Վճարում ենք միշտ, երբ դուք ապահովագրել եք մեզ մոտ ձեր գույքը, ուղևորությունը, փոխադրվող բեռները, տրանսպորտային միջոցները։ Կնքել եք ապակամ բժշկական ապահովագրության պայմանագիր, ապահովագրել եք ձեզ դժբախտ պատահարներից։ Ingo Armenia. 16 տարի Հայաստանի ապահովագրական շուկայում։ Ingo Armenia. Վճարում ենք միշտ։